Bir patarkan fıstıkçı. Ya bana kana mi bambur sagile arit tıra. Burema Rusistan, Türkiye harabelüçünleri gel sıratsıma. Petke inçöm izleri marel. Ya bana kana işpes miş petke marel işpes asan sen işpes zeri et kagalik tartas mamara daramneri okunçan. Ya bana kana bu haşri arnavol heti geldi. Քանի որ համոզված եմ, որ Կիրիլը չի ուզում, որպեսզի Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունները ավելի ստեղծվեն, ավելի ես կարծում եմ, որ դա նույնիսկ այսպես նույն չասեմ կարգադրություն, բայց համոզել է Կրեմլի կողմից, որ նա այդ բանը ասի, եւ խնդրումը եթե դառնա, բնականաբար որ պետք է ում վրա ինչ ասեմ. Առավել ևս, երբ Ռուսաստանում մուսուլմանների քանակը այդքան մեծ է, պետք է ամեն ձևին ներկայացնել, որ մուսուլմաններ, քրիստոնյաներ հարաբերությունները այդքան բարդ չեն, այդպեսի բան։ Իրականում շատ ծիծաղելի, շատ անհարմար վիճակի մեջ գցեց Կիրիլը ինքը իրեն։ Առավել ևս, այսպես դա ապտակ չասեմ, ուղղակի լավատի տեղ դրեց մի ամբողջ պետություն։ Հլա պարտերացի, ոնց կարելի է դա հայտարարել, երբ որ ես նույնիսկ հարյուրամյա այդ հոբելյանի կապակցությամբ, ինչ ակիր տերեր չկա, չգիտեմ ինչ է կատարում, առավել ևս, երբ որ դա արվել էր համում քրիստոնյա Ռուսաստան, համում քրիստոնյա Ռուսաստանի, քրիստոնյա հայերը գնացին ինքնազոհողության ապուշաբար, ես կասեի ուրիշ ձև չկա, Այդքան հիմար լիներ, որ 15 թվի մտածել ու Ռուսաստանի Իրան շահերը կպաշտպանի, Վանա ապստամբի գնանը թուրքերի դեմ, նրանք էլ համկրոնական համար բանով այդ տարածքային խնդիրներուն էին դվի կոտորեցին։ Հիմա ես բոլորից հետո այսպիսի վերաբերմում, առավել ևս հիմա, հլե պատկերացեք, էլ մեկովի գործ, այդի չէ կատարվում, այդ կարգի արհամարանք Հայաստանի նկատմամբ, Այդ կարգի ծիծաղելի, որ դատը պետք է լինի ռուսական, որ դերն չի մար, օրենքով գրված է, որ դա հայկական գործ է։ Պետք է լինի մի հատ, որտեղ ոչ թե Հայաստանի դադախազը պետք է ներկայացնի մեղադրանք, ու այդքան մարդ է զոհվել։ Դրանից էլ ավելի այլանդակ դեպք հնարավոր չի պատկերացնում։ Մեղադրականը պետք է ոչ թե դադախազը ներկայացնի ռուսական կողմը, պետք է պահանջները կանգնեն ռուսական կողմի դի չեքան։ Պետությունը թե ինչ է Բնական այդ տիպի պետության հետ ամեն մի բանը իսկ իրականը հետևյալն է։ Ռուսաստանը Կրեմլը տեսավ, որ քանի գլխանի է, որ Թուրքիայի դեմ այդպիսի հայտարարություններ ունի, մտածեց, որ պետք է մի կերպ շփվել, հանձնարարեցին իրանց հոգևոր առաջնորդին, որոնք նշանակել էին իրանք, որ այսպես համապատասխան քայլանի։ Նայել ուրիշ բան չկտավանելու, բացի Հայաստանի մասին, հայ ժողովրդի և քրիստոնյաների մասին, Ո՞նե մենակ հայրը լինին, բահույները բահոսորին են, էդ ի՞նչ ես, կարող եմ պատահի կրոնավոր են, եվ ասեմ հետևյալը եմ, շատ ցավում եմ, որ անընդհատ փորձ է արվում կոծկել նաև Հայաստանում, կարող է Հայաստանում առավել ևս պետք է շատ զգուշ լինել, հաշվի առնելով իրանական ֆակտորը, բայց ակնհայտորեն տեղի է ունենում մի մեծ համաշխարհային պրոցես։